Հետո այդ գայլը ինչ անում։ Տանում եմ մի տակ կծեմ։ Ո՞ւմ ատանում կծում։ Այս մաշային։ Հա՞, բա հետո գանց։ Հելը պատմի, մի քիչ էլ պատմի։ Դուրսի։ Ինչո՞ւ։ Ինչ ո՞վա։ Էդի հարտուրնա։ Բայն մեկը։ Այնյովա։ Դուպա։ Այնյովա։ Տատիկը։ Տատիկն է։ Ձերքը պրիվետ արա։ Պրիվետ։ Ոնց ես։ Այլ է Արտուրին պրիվետ արա։ Պրիվետ։ Պրիվետ, պրիվետ։ Արտուր, որ դու թե պակացես ես, արդեն սիրտս լկլկում ա։ Արտուր, հերիք քայրը խնախնած։ Այ։ Վասիլը սրտի աշխատանք։ Քաշքշում են, տես, քաշքշում են ծեցային։ Արո, իս ինչ օրը գոշտես։ Տես, ռագավնո բա իդեմ ծտենցա փոքր երեխեք։ Փոքր երեխեքի սիրտը արագար։ Էլեմենտը հանի։ Ինչ է դու։ Փոչիկը ես գողանալ։ Գողանամ, գողանամ, գողանամ փոչիկը։ Why? Չէ, քես փորձեմ քամ դրոսացել բոլորն։ Մամա, սկսեցի։ Ոյ, դեսավ դեջի լուվեկինը։ Էй, դարտեն, ուտում եմ քես։ Օ, այ ուտում եմ արդեն քես։ Արտուր, նենց անսը նկարում եմ, բայց ոնց որ չգիտեմ ինչով նկարեմ։ Մինները նես փախած, ա։ Ձերոխսով ալի զրա, չէ։ Ոնչով։ Ես ինչ ես անում։ Մի այլ անյութ։ Սա չտաս։ Բարոց ոտ եմ առնում։ Անյութիք մոգիքներին բերխա։